Սարսափելի լուսանկարների առաջացրած զգացմունքները հետագայում իրենց արտացոլումը գտան նկարչի կտավներում։ Ֆրանսիացի Ռենո Վինսենտ Բալդզինգերը Խոջալույի ցեղասպանության մասին իմացել է իր եղբոր շնորհիվ, ով աշխատում է Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանատանը։ Մի անգամ նա խնդրեց Ռենոին ուսումնասիրել Խոջալույի ցեղասպանության հետևանքները պատկերող լուսանկարների թղթապանակը։ Դա սարսափ առաջացրեց նկարչի մոտ, և նա որոշեց նկարների միջոցով ամբողջ աշխարհին հասցնել կոտորածի մասին ճշմարտությունը։ 10 տարի առաջ եղբայրս, որն այն ժամանակ դիվանագիտական առաքելությամբ Բաքվում էր, իմ ուշադրությունը հրավիրեց Խոջալույի իրադարձությունների վրա։ Նա խնդրեց ինձ հետագայում անել ամեն հնարավորը այս ջարդի մասին ճշմարտությունը աշխարհին հասցնելու համար։ 2 տարի անց 18 աշխատանք նվիրեցի ողբերգությանը, 8 տարի անց դրանց թիվը հասավ 60-ի։ Ես այս շարքն անվանել եմ «Սպիտակ աշխատանք»։ Իմ նպատակն է հնարավորինս մեծ ուշադրություն գրավել այս հարցի վրա։ Նրա աշխատանքները մեկ անգամ չէ, որ ցուցադրվել են Բաքվում, Փարիզում և նկարչի հարազատ քաղաքում, Մեծում։ Ռենո Բալդզինգերը վստահ է, որ կպայքարի Խոջալույի մասին ճշմարտությունը մինչև վերջ հասցնելու համար։ Այս նկարները Խոջալույում կատարված վախկոտ սպանություններին իմ զայրույթի մարմնավորումն է։ Կանայք, երեխաներ, ծերեր, նրանց անշունչ մարմինները նետվել են և լքվել ցուրտ հողի վրա։ Սա վայրագություն է, որ ես ուզում էի ցուցադրել Խոջալույի հավաքածուում։